Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Թուրքիան նամակ է ուղղել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային, մերժելով 1915 թվականին հայերի նկատմամբ կատարված ոճրագործությունը ցեղասպանություն որակելը, նշելով, որ դա դեռևս քննարկման ենթակա հարց է։ Այս եւ այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն օնլայն տեսակապով կզրուցենք միջազգայնագետ Արմեն Խարազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խարազյան։ Սա հերթական ապտակ է Թուրքիայի կողմից այս անգամ այն երկրներին եւ կառույցներին, որոնք ճանաչել են հայոց ցեղասպանությունը եւ միջազգային հանրության մոտ արդյոք հարց չպետք է առաջանա, թե ինչու հենց այս պահին Թուրքիան որոշեց ներկայացնել այս դիմում նամակը եւ այդ ինչ նպաստավոր պայմաններ նա գնահատեց դրական այսպիսի վարքագիծ դրսեւորելու համար։ Բարև ձեզ, Թուրքիան միշտ մերժել է հայոց ցեղասպանությունը։ Միջազգային իրավիճակն այնպիսին է, որ նախ համաշխարհային անվտանգության համակարգն ինքը հեղեղուկ վիճակում է այսօր։ Ամերիկայում նախագահական ընտրություններ են եւ Թուրքիան թերևս գտել է հնարավորություն իր տեսանկյունները ավելի բարձր ամբիոններից արտահայտելու կամ ավելի մեծ հնչեղություն դրանց տալու համար, որովհետեւ հիմա կրկին միջազգային հանրության ուշադրությունը այնքան էլ կենտրոնացած չէ նման հարցերի վրա։ Բայց ինձ համար որևէ զարմանք չի ներկայացնում այն փաստը, որ Թուրքիան փորձում է իրեն հասանելի բոլոր քաղաքական դիվանագիտական միջոցներով պայքարել հայոց ցեղասպանության ճանաչման դեմ։ Պետք է նկատի ունենալ, որ այս տարի հատկապես մյուս կողմից միջազգային հանրության ընկալունակությունը հայոց ցեղասպանության ճանաչման հարցում շատ ավելի սուր է, որովհետև պատերազմ կա եւ պատերազմում արտացոլվում է նաեւ Թուրքիայի կողմից Հայաստանին ու հայությանը վնասելու այս ցանկությունը, մղումը։ Եվ թերևս ավելի մեծ է հնարավորությունը, որ ապրիլի 24-ին Միացյալ Նահանգներում կամ որևէ այլ երկրում, որ դեռ մինչև այսօր չի ճանաչել ցեղասպանությունը, հնարավոր լինի ճանաչման գործընթաց։ Թուրքիան փորձում է իմ կարծիքով կանխարգելել դա։ Նոյեմբերի 1-ին մարտական գործողությունների ժամանակ, ինչպես գիտենք, գերեվարվեց երկրորդ ռազմագերուին, երկրորդ ջիհադիստը, որը իր ցուցմունքներում շատ կարևոր շեշտադրումներ արեց։ Նա մասնավորապես նշեց, որ իրենց վճարել են եւ իրենց հավաքագրել են հետեւյալ նպատակով, որ ջիհադ հայտարարվի գյավուրների անհավատների դեմ եւ որ յուրաքանչյուր անհավատի կտրած գլխի համար իրենց պարգևավճար է տրվելու։ Փաստացի սա խոստովանություն է նոր ցեղասպանության մասին եւ արդյոք սա հնարավոր չէ օգտագործել միջազգային հարթակներում եւ մասնավորապես հայկական կողմի անելիքները հայագայի միջազգային դատարան նման դիմումով եւ ձևակերպումներով դիմելը։ Ես չէի անմիջապես ուղիղ տանի այդ վարձկանի հարցաքննության արդյունքում ձեռք բերված տեղեկատվության ու ցեղասպանության ճանաչման օգտին հայկական կազմակերպված քարոզչության միջև։ Չէի ցանկանա այդ կապը տեսնել այսօր։ Պարզապես որ վարձկանը մի բան է ասում, դա դեռ չի նշանակում վարձկան ունի ցեղասպան նպատակ։ Վարձկանների հատկապես ահաբեկչական կապ ունեցող վարձկանների ներգրավումը որևէ երկրի կողմից մեկ այլ հակամարտության մեջ լուրջ խնդիր է, ահաբեկչության տարածման խնդիր է, ել չեմ ասում, որ թերևս այնտեղ պատերազմի հետ կապված հանցագործությունների խնդիր կա, բայց նաև քրեական հանցագործություն է, եւ դրան հետամուտ լինելու ճանապարհները ես տեսում այդ ուղղությամբ, ահաբեկչական գործունեության ու ահաբեկիչների տարածման պրոլիֆերացիայի խնդիր է սա եւ պետության կողմից տվյալ դեպքում Թուրքիայի ահաբեկչության ֆինանսավորման եւ հովանավորչության։ Մյուս կողմից ես կարծում եմ, որ քանի որ այդ հոլովակները հայտնվել են հանրային տիրույթում, ես կարծում եմ, որ հայկական կողմից ինձ թվում է, որ պետք է ավելի մեծ խնդիր լինի այս ահաբեկիչներին ճիշտ կերպով արարողակարգային հատուկ այսպես պրոտոկոլներով սահմանված կերպով հարցաքննելը, նրանցից տեղեկություններ ստանալը հնարավոր ինչապ շատ։ Եվ դա կատարելն այնպես, որ վաղը եթե այդ նյութերը պետք է ներկայացվեն որևէ ատյանի, լինի երկկողմ Միացյալ Նահանգների հետ, որը ինչպես գիտենք հակահաբեկչությամբ պայքարում ունի լուրջ խնդիրներ եւ լուծում է այդ խնդիրները, կամ միջազգային որևէ այլ ատյանի, կամ հենց թեկուզ Ռուսաստանին, որն էլ եւս իր համար ձևակերպել է ահաբեկչության դեմ պայքարի իբրև ազգային առաջնահերթություն, ապա այդ նյութերը, որ մենք քաղում ենք այդ հարցաքննությունից ներկայացնելիս, դրանք օգտագործելի լինեն դատարանում։ Որպեսզի դրանք լինեն օգտագործելի, անշուշտ է, որ դրանք անցնեն համապատասխան ընթացակարգերի համաձայն եւ լինել ընդունելի իբրև եղենապացույց։ Ես կարծում եմ, այստեղ հայկական կողմը
բավականին շատ գործ ունի անելու եւ ըստ իս ես առաջնահերթություն ավելի շատ կդնեի հնարավորին չափ օգտագործելի ինֆորմացիա քաղելու, քան այսպես կոչված հանրային տիրույթում դրանք ցույց դնելու եւ համակրանք շահելու կամ Ձեր կարծիքով դա կարող է վնասել։ Իմ կարծիքով դա ավելի անօգտակար է, քան լուրջ սրանից օգուտներ քաղելը։ Հասկանալը, խոսեցնելը այս անհատներին, հասկանալ նրանց հավաքագրման մեխանիզմը շատ հետաքրքիր է, եթե դոլար է օգտագործվել այստեղ, սա ամերիկյան իրավազորության խնդիր է բացում, որը նրանց միգուցե կդնի նաև ամերիկյան իրավապահ գործունեության տեսադաշտի վրա, հասկանալ մեխանիզմները ինչպես են հավաքագրվել, ինչպես է տեղի ունեցել նրանց տեղափոխումը, ինչ առաջադրանքներ են դրվել, ով կա նրանց հետ ծառայող եւ այլն խնդիրներ։ Ինձ թվում է, որ հայկական կողմը այս խնդիրներին նայում է, բայց ես կուզեի, որ մեր ուշադրությունը ավելի շատ դրա վրա կենտրոնանար։ Պրակտիկ ինչ ֆունկցիոնալ արժեք կա այս ուրեմն գերեվարված զինյալներին հարցաքննելու մեջ։ Ոչ թե ինչպես դա կարելի է PR-ի տեսքով օգտագործել ու շահագործել հարթակներում։ Իմ կարծիքով դա ավելի ցածր առաջնահերթություն պետք է ունենա, քան այս ինֆորմացիայից լուրջ արժեք քաղելն ու մեծացնելն այդ արժեքը եւ շահարկելը։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի դիվանագիտական ջանքերի շնորհիվ երկրորդ պլան է մղվում ազգերի ինքնորոշման իրավունքը եւ այն անհերքելի իրողությունը, որ Արցախի ժողովուրդը որևէ պարագայում չի կարող ապրել Ադրբեջանի կազմում, քանի որ դա հղի է իր էգզիստենցիալ վտանգով, վերացման վտանգով, եւ արդյոք մենք տեսակետներ են հնչում չեն կարող Ադրբեջանի դեմ լուրջ գործընթացներ սկսել, իրավական գործընթացներ սկսել եւ հարուցել բազմաթիվ այլ կոնվենցիաների խախտումների դեմքով միջազգային հարթակներում եւ դրանց թվում առանցքային նշվում է Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման վերաբերյալ կոնվենցիայի հիման վրա ՄԱԿ-ի միջազգային դատարանում, այսինքն Հաագը հայց ներկայացնելու հնարավորությունը եւ արդյոք Հայաստանի այս հայցի բավարարումը ինչ որ չափով չի նպաստի նաեւ Արցախի ժողովրդի գոյության Ադրբեջանի կազմում այն հարթակներում փաստարկին օգտագործելը, որ չի կարող, սա գոյաբանական խնդիր է, էգզիստենցիալ խնդիր է։ Տեսեք, ես կարծում եմ Արցախի խնդիրը որոշվում է մարտի դաշտում։ Արցախի ենթարկվելը ցեղասպանության, չենթարկվելը ցեղասպանության, Արցախում տարածքներ պահելը, կորցնել Արցախի բնակչության անվտանգությունը, Արցախի բնակազերծումը, այսպես բնակաթափումը կամ կանխումը դրա, սրանք մարտադաշտում լուծելիք խնդիրներ են։ Ամենաառաջին խնդիրը ապահովելն է Արցախի պաշտպանությունը, մարտունակությունը եւ թերևս հակահարձակման ժամանակը եթե գա նաև վերականգնելը այն ինչ որ մարտական գործողությունների ընթացքում անհրաժեշտություն է առաջացել ժամանակավորապես զիջել։ Միջազգային առումով Արցախի ինքնորոշման խնդիրը ես կձևակերպեի այսպես. առանց հաղագամտնելու կամ առանց որևէ այլ արգումենտներ գտնելու Արցախի ժողովուրդը ազատատենչ ժողովուրդ է եւ որևէ բան, որ նրան հետ կմղի եւ կստիպի որ նա դրվի կրկին իր հակառակորդի ինքնիշխանության տակ մի հակառակորդ, որը նրա դեմ օգտագործում է կամիկաձե դրոններ եւ իսլամական ջիհադիստ վարձկաններ, ուղղակի անընդունելի է եւ նման բան չի կարող լինել։ Արցախի ժողովուրդն ունի հիմնարար իրավունքներ, բնական իրավունքներ, դա կյանքի ազատության եւ երջանկություն որոնելու իրավունքն է։ Ամերիկյան անկախության հռչակագրի մեջ դրանք հիմնարար իրավունքներ են։ Ինքնորոշման սկզբունքը սրա մասն է։ Հաագան ինչ կորոշի, դա Արցախին ոչինչ չի տա իմ կարծիքով։ Արցախը հայտարարել է իր ազատ լինելու ցանկության մասին, պայքարել է դրա համար, արյուն է թափել եւ եթե մարտադաշտում կարողանա պահպանել Հայաստանի օգնությամբ եւ նաեւ այն բոլոր մյուս լծակները, որը կարող է Հայաստանը ներգրավել, ապա Արցախի ժողովուրդը կապացուցի իր անկախ ապրելու ոչ միայն իրավունքը, այլև այդ իրավունքը պաշտպանելու կարողությունը։ Դրանից հետո ով ճանաչի կամ չճանաչի, դա երկրորդական է։ Տեսեք, Արցախի հակամարտության կարգավորման հարցում շահագրգիռ բոլոր երկրները պետությունները հայտնել են իրենց դիրքորոշումը, իսկ որն է Հայաստանի դիրքորոշումը եւ Արցախի դիրքորոշումը, որն է այն փոխզիջման կոնկրետ կարմիր գիծը, որը հատելուց հետո մենք պետք է հասկանանք ինչ պետք է անենք, որտեղ հանրային դիսկուրսում տարբեր թեմաներ կան, անջատում հանուն փրկության, Արցախի ճանաչում, Արցախը միացում Հայաստանին, որն է այդ դիրքորոշումը, որը պետք է լինի միասնական եւ բոլոր խողովակներով, թե նաեւ հանրային դիվանագիտության խողովակներով, թե Սփյուռքում, թե այստեղ պետք է հասցվի աշխարհին։
Ես դուք կարմիր գիծ նշեցիք, ինձ թվում է կարմիր գիծը անկախությունն է, Հայաստանի անկախությունը։ Հայաստանի անկախությունը չպետք է դառնա զիջման կամ փոխզիջման առարկա։ Եվ Արցախի գոյության երաշխիքը անկախ Հայաստանն է։ Կարծում այս կապի մեջ պետք է փնտրել այն եզրը մինչև ուր մենք կարող ենք գնալ երկու հայկական կողմերը զիջումների կամ փոխզիջումների։ Արցախը բնականաբար չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որովհետև դա ուղղակի անտիթետիկ է։ Թե Արցախի ինքնորոշման ձգտմանը, որի համար իրոք արյուն է թափվել, եւ թե Ադրբեջանի կողմից այդ խնդրի նկատմամբ դրսևորված վերաբերմունքին։ Եվ Հայաստանը չի կարող, կարծում եմ, հույս ունենալ, որ եթե այս կամ այն կարգավորման հանգույն Հայաստանը ձգտի կամ գնա իր անկախության ու ինքնիշխանության զգալի զիջման, չեմ կարծում, որ պատրանք կա այնտեղ, թե Հայաստանը կարող է նման վիճակում տեր կանգնել եւ զորավի կանգնել Արցախի անկախության խնդրին։ Հայաստանը պիտի մնա ուժեղ եւ անկախ, եւ դա է ամենաառաջին գրավականը Արցախի ինքնորոշման խնդիրը վառ պահելու եւ Արցախի անկախությունն ու անվտանգությունն ապահովելու համար։ Ես կարծում այս հարցադրումների մեջ է ճիշտ լուսանցքը փոխզիջումների կամ մանևրայնության։ Քանի որ խոսեցինք փոխզիջումներից, լուսանցքից, մանևրելուց, մենք գիտենք, որ այս փոքրիկ հողակտորի վրա տարբեր տերությունների եւ պետությունների շահեր են բախվում այսօր, որովհետեւ թվում է, թե առաջին հայացքից է դա այդ կոնֆլիկտը վաղուց վերածել է տարածաշրջանի հետխորհրդային երկրների երկու պետությունների կոնֆլիկտից եւ շատ տարբեր խորքային պատճառներ ու խաղացողներ ու շահեր ունի։ Հայաստանը որքանով պետք է հասկանա, որ երկրների հետ է համընկնում իր շահերը եւ կարողանա դրանց վրա, այսպես ասած, մանևրել։ Աշխարհը 360 աստիճան է, հորիզոնը ընդհանրապես 360 աստիճան է։ Հայաստանը պետք է կարողանա բոլոր այն կողմերի հետ աշխատել, որոնց հետ աշխատանքը կօգնի իրեն լուծելու իր խնդիրը, որը կրկին երկսայր խնդիր է, երկկողմ խնդիր է, այսպես անկախություն, Հայաստանի անկախություն, ինքնիշխանություն, հզորացում եւ արդիականացում եւ Արցախի նույն կարգի անկախություն, ինքնիշխանություն, հզորացում, արդիականացում։ Եվ Հայաստան-Արցախ կապի անընդհատ ամրապնդում։ Բոլոր կողմերի հետ, Ռուսաստանի հետ կան խնդիրներ, Միացյալ Նահանգների հետ կան խնդիրներ, Եվրամիության հետ կան խնդիրներ, այլ ուժեր կան, ես չեմ կարող այս պահին խոսել Չինաստանի այս խնդրում ունեցած հանձնառության կամ հետաքրքրության վերաբերյալ, բայց կա Չինաստանը, Միջին Արևելյան տարածաշրջանային ենթատեքստ կա, հետ խորհրդային տարածաշրջանային ենթատեստ Վրաստան, Ուկրաինա, այստեղ խնդիրներ կան, որ պետք է պարզվի, Հայաստանը իր համար պարզաբանի, ինչ դիրքորոշումներ է բռնում, ինչպես է այդ երկրների հետ զարգացնում իր հարաբերությունները, որովհետև տեսեք Ադրբեջանը ինչ է արել։ Ադրբեջանը բոլոր հնարավոր աղբյուրներից բերել է զենք, տեխնոլոգիա, փորձ, արդիականացման, այսպես հիմք է ստեղծել իր համար։ Հայաստանը իրեն սահմանափակել է գլխավորապես մեկ աղբյուրից նման փորձառություն, զենք կամ այլ արժեք ստանալու, այսպես սահմաններ է դրել իր առջև եւ ինչպես տեսնում եք արդյունքում Ադրբեջանը ավելի լայն հնարավորություն է ստացել արդիականալու, Հայաստան ավելի նեղ։ Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունները այս պահին, եթե դրանք դաշնակցային եք որակում, միայն դիպվածային առավելություն են տալիս Հայաստանին։ Կարելի է խորանալ ինչ կոնկրետ խնդիրներ կան այնտեղ, բայց իմ կարծիքով Հայաստանը չպետք է իրեն սահմանափակի այս կամ այն գործընկերոջ հետ աշխատելու եւ հզորացնելու թե իրեն, թե Արցախին։ Երկու տարբեր տեսակետ կա Արցախի կարգավորման հարցի շուրջ։ Մի խումբը պնդում է, որ Հայաստանը չի զարգանում, որովհետև ունի Արցախի հիմնախնդիրը, մյուս խումբը հակառակն է պնդում, որ Արցախի հիմնախնդիրը չի լուծվում, որովհետև Հայաստանը չի զարգանում, թե տնտեսապես, թե ռազմի դաշտում եւ թե այլ առումներով։ Դուք որ տեսակետի կողմնակիցն եք։ Ես օրինակ բերեմ։ Տեսեք, ես ժամանակին Միացյալ Նահանգներում հայկական արտաքին ծառայության ոլորտում դեր եմ ունեցել, ես եղել եմ Հայաստանի փոխտեսպանը Միացյալ Նահանգներում։ Առնվազն ծառայության մեջ իմ եղած ժամանակ մենք ունեցել ենք առաջարկներ ամերիկացիներից շատ լուրջ Հայաստանում արդիականացման ուղղությամբ լուրջ քայլեր անելու համար։ Օրինակ,
Մենք ունեցել ենք ատոմակայանի կառուցման ոչ թե մեկ, այլ մի քանի առաջարկ։ Մեկը Հայաստանը մերժել է ուղղակի, մի քանիսը անտեսել։ Սա ես խոսում եմ 97-98-ից մինչև 2016։ Հայաստանին առաջարկ է եղել նաև, ընդ որում ես ասեմ, ատոմակայանի կառուցման խնդիրը չի եղել այնպես օթում ներկայացված առաջարկ, եղել է կոնկրետ քայլեր։ Եվ առաջարկ թե ֆինանսական, թե տեխնոլոգիական, թե տրեյնինգի եւ թե այլ բոլոր հարցերում։ Հայաստանը մերժել է ուղղակի, վախենալով ռուսներից։ Եղել է նաև Northrop Grumman-ի կողմից առաջարկ 2000-2001-ին Հայաստանում ստեղծել քաղաքացիական ավիացիայի կառավարման համակարգ։ Հայաստանը մերժել է այս առաջարկը։ Կարող եմ խորհալ ինչ պատճառաբանությամբ, չարդարացված պատճառաբանությամբ։ Ուղղակի հրաժարվել է Northrop Grumman-ի հետ աշխատել։ Northrop Grumman-ը այսօր այն ընկերությունն է, որի բաղադրիչներից մեկը տեղադրված է Westcam կամերայի մեջ, որը, ինչպես գիտեք, Բայրակտարի ամենակարևոր հատկանիշներից մեկն է ապահովում։ Հիմա մենք որ Northrop Grumman-ի հետ խնդիր ունենք, ժամանակին, երբ որ մեզ առաջարկվել է, մենք մերժել ենք։ Սրան պետք է նայել Արցախի խնդրի գոյության հետ կապ չունի սա, մեզ առաջարկվել է, մենք նույնիսկ մատի չենք տվել, որպեսզի ունենանք այդ տեխնոլոգիան։ Եղել է նաև այլ առաջարկներ։ Հայաստանին առաջարկվել է ժամանակին, կրկին 99-2001 թվականներին արձակել կապի արբանյակ, ազգային արբանյակ։ Հայաստանը հրաժարվել է։ Նույն առաջարկը տրվել էր Ադրբեջանին, Վրաստանին, Ղազախստանին, նրանք վերցրել են առաջարկը եւ ինչպես գիտեք, այսօր Ադրբեջանն ունի 3 արբանյակ։ Այսինքն Ղարաբաղյան խնդիրը պատճառ չի, որ Հայաստանը չի կարողացել տեխնոլոգիական արդիականացման ոլորտում լուրջ քայլեր անել եւ այսօր էլ չի անում։ Իհարկե կան որոշ սահմանափակումներ, որ որի տակ Հայաստանը մտնում է, երբ գոյություն ունի ակտիվ չլուծված հակամարտություն, ներդրումային դաշտը այնքան էլ նպաստավոր չէ եւ դժվար է ակնկալել խոշոր տնտեսական ծրագրեր, բացի եթե Ադրբեջանը օրինակ, ինչպես տեսնում եք, իր նավթային ծրագրերն իրականացրեց։ Հայաստանը նավթ չունի, բայց Հայաստանը շատ ուրիշ բան է։ Ոչ ոք չի խանգարել Հայաստանին կառուցել արագընթաց երկաթգիծ հյուսիսից հարավ կամ ժամանակակից տեխնոլոգիայով ճանապարհներ։ Գորիշ-Լաչին ճանապարհը մի կողմ եւ մյուս կողմ, իրեք մեկ շերտանոց ճանապարհ է յուրաքանչյուր կողմ։ Այդ ճանապարհը ռազմավարական ինչ դեր կարող է ունենալ։ Հասկանում եմ, շատ կարևոր է եւ այլն, բայց եթե տեսնում եք Հայաստանը ինչ կարգի ենթակառուցվածքային ծրագրեր կարողացել իրականացնել անցած 30 տարում, տեսնում եք հանցավոր տգիտություն, անկարողություն, տեսլական իսպառ բացակայություն եւ ուղղակի մարդ ցավ է ապրում, երբ տեսնում է, որ ինչ հնարավորություններ են պարզապես բաց թողնվել։ Խոսենք ներկայիս իրավիճակի մասին, առաջիկա ընտրությունների մասին եւ Թրամփի վարչակազմի։ Գիտենք, որ բոլորս վստահ ենք եղել երկար տարիներ, որ Միացյալ Նահանգները աշխարհի ամենակայացած եւ ամենաինստիտուցիոնալ երկիրն է, սակայն ինչ որ չափով Թրամփի վարչակարգը խախտեց այդ համոզումը, կոտրեց այդ կարծրատիպը եւ շատերի կարծիքով այդ իզոլացված քաղաքականությունը, որ Միացյալ Նահանգները վարում էին վերջին շրջանում, բերեց մի շարք էսկալացիաների տարբեր տեղերում եւ հիմա ինչ կլինի առաջիկա ընտրություններում, ինչ փոփոխություններ կլինեն նաև այս մասով, Արցախյան հակամարտության կարգավորման մասով, եթե ընտրվի Բայդենը եւ եթե ընտրվի Թրամփը։ Ես այստեղ կարևոր է Հայաստանի տեսանկյունից վարչակարգերի քաղաքական բնույթի հետ հնարավորինս քիչ կապել Արցախի հարցում Միացյալ Նահանգների անելիքները։ Ապա քաղաքականացնել այս հարցը կարևոր է։ Ես ինքս դեմոկրատ եմ եւ քվեարկել եմ Բայդենի օգտին։ Բայց Թրամփի օրոք քաղաքականության մասին պետք է ասել, որ այստեղ իզոլացիոնիզմի, մեկուսացման խնդիր չի։ Թրամփի ժամանակ պարզապես ամերիկյան քաղաքականությունը մի տեսակ պարալիզի մեջ մտավ եւ բիզնես տրամաբանության մեջ էր դիտարկվում։ Ոչ, անկարողության եւ գործ չանելու ցանկության մեջ ես ավելի շատ կդայի։ Այդտեղ բիզնես տրամաբանություն չկա։ Կա թերևս կոռուպցիա, կա թերևս ցանկության պակաս ամերիկյան ավանդական քաղաքական արժեքներով
ու չափանիշներով առաջնորդվելու, կա անցածը կոտրելու եւ ինչ որ նոր բան ստեղծելու մղում, բայց եթե տեսնեք Թրամփը ինչպես է ընդհանրապես կարողացել ավարտին հասցնել իր բազմաթիվ բիզնես ծրագրերը, բավականին այն Atlantic City-ին ու կտեսնեք թե ինչ ավերածություն ու բարձի թողի վիճակ է Atlantic City-ում։ Պարզապես որովհետև Թրամփը տեր էր կանգնել այդ ծրագրին եւ դա ներկայացում էր իբրև, չգիտեմ, աշխարհի ամենահաջողակ նոր Լաս Վեգասը։ Թրամփի ծրագրերը երբեք մինչև վերջ սովորաբար չեն հասնում, կեսից սկսում են դիսինտեգրացվել եւ Թրամփի խնդիրը չի եղել խնդիր հարց լուծելը, այլ անձնական հարստացումը եւ այսպես իր անվան շուրջ աուրա ստեղծելը, որի տակ շատ հաճախ շատ քիչ բան կա։ Ինչ վերաբերում է Բայդենին, իհարկե Բայդենի պարագայում Միացյալ Նահանգների քաղաքականության ռացիոնալը, որը միշտ ամերիկյան քաղաքականության ամենակարևոր արժեքն է եղել, կվերականգնվի։ Արդյոք դա հայանպաստ արդյունքի կբերի, չեմ կարող ասել։ Ես ենթադրում եմ հասկանում ամերիկյան քաղաքականությունը, որ Բայդեն առնվազն իր առաջին մի քանի ամիսների ընթացքում ավելի կչափավորի իր մոտեցումը այս պարագայում Հայաստանի հետ կապված խնդիրներին, մեզ հետաքրքրող հարցադրումներին, Բայդենը չի լինի հակաթուրքական կամ պրոհայկական, կարծում եմ որ առաջին этаպում նա կփորձի այսպես կոչված reset անել Ամերիկայի հարաբերություններն այդ տարածաշրջանում կարևոր երկրների եւ ուժերի հետ։ Թերևս Հայաստանի հարցում ավելի հետաքրքրված ու հանձնառու մոտեցում կլինի, բայց նաեւ Թուրքիայի հարցում կլինի փորձ Ամերիկա-թուրքական հարաբերությունները այսօրվա այս ազատ free floating ազատ ու անիմաստ թափառելու այս ռեժիմից դնել մի քիչ ավելի կարգապահ հիմքերի վրա։ Սա ամբողջ աշխարհով մեկ ամերիկյան քաղաքականության թերևս ատրիբուտ կլինի։ Բայց սա ուղղակի ենթադրություն է, պետք է սպասել եւս որոշ ժամանակ տեսնելու ընտրությունների արդյունքը։ Ամեն դեպքում կարծում եմ Բայդենի պարագայում Հայաստանի եւ մյուս բոլոր երկրների համար ավելի հեշտ կլինի գործ ունենալը ամերիկյան վարչակազմի հետ, որի խնդիրը լինելն է կանխատեսելի, վստահելի, ռացիոնալ, տրամաբանական, այլ ոչ Թրամփի պես։ Շնորհակալություն պարոն Խարազյան, իհարկե դա հեռավոր ապագայում, որովհետև այսօր բոլոր խնդիրները մենք լուծում ենք ռազմաճակատում։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցում ենք միջազգայնագետ Արմեն Խարազյանի հետ, գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։